Շնորհակալություն, արգելի նախագահողներ, արգելի պատգամավորներ, արգելի ներկաներ, ներկայացնեմ մրցակցության պաշտպանության հանձնաժողովի գալիք տարվա համար նախատեսված բյուջեն, նախատեսվում է հանձնաժողովին տրամադրել 594.829.000 դրամ, գումարի 84.5%-ը աշխատավարձն է և դրան հավասարեցված վճարները, Մնացած մասը այն ապրանքների և ծառայությունների ձեռքբերման ուղղված միջոցներն են, որոնք նախատեսվում են հանձնաժողովի գործունեության ապահովման համար։ Հանձնաժողովը շարունակելու է 2023 թվականին իրականացնել տնտեսական մրցակցության պաշտպանության մասին օրենքով իրեն վերապահված գործառույթները, դրանք են մրցակցային օրենքի խախտումների բացահայտումը, ապրանքային շուկաների ուսումնասիրությունը, ինչպես նաև համակենտրոնացումների և պետական օժանդակությունների, թույլտվությունների գնահատման վարույթները։ Ներկայացնեմ նաև այն ցուցանիշները, վիճակագրական, որոնք որոշակի առումով գնահատում են մրցակցության պաշտպանության հանձնաժողովի աշխատանքը։ Այս տարի հանձնաժողովը իրականացնում է թվով 5 ապրանքային շուկաների ուսումնասիրություն, այդ ապրանքային շուկաներն են մանկական կերերի և պարագաների շարժանառության ոլորտը, բուսական յուղի իրացման ոլորտը, վերականգնողական միջոցների, պրոթեզներ, օրթեզներ իրացման ոլորտը, բեռնափոխադրման ոլորտը և էլեկտրոնային առևտրի ոլորտում ընթացող առևտրաշրջանառությունը։ Ներկայացնեմ նաև 2022 թվականի 9 ամիսների մասով գրանցված ցուցանիշները և համադրեմ դրանք նախորդ տարվա համապատասխան ցուցանիշների հետ։ Այս տարի հանձնաժողովը բացահայտել է հակամրցակցային համաձայնության 2 դեպք, նախորդ տարվա 1-ի համեմատ, գերիշող դիրքի չարաշահման դեպքեր դեռևս չեն հայտնաբերվել, սակայն ունենք ընթացիկ վարույթներ և ակնկալում ենք, որ կլինի նաև այս մասով պատասխանատվության միջոց, նախորդ տարի եղել է 1-ը, համակենտրոնացման հայտարարագրման ունենք 40 գնահատման վարույթ, 40 դեպքով տվել ենք թույլտվություն, չհայտարարագրված համակենտրոնացման մասով ենթարկել ենք 11 տնտեսվարող սուբյեկտների մասով պատասխանատվության, այսինքն 11 վարույթ ենք ունեցել, անբարախիշ մրցակցության մասով ունենք 56 իրավախախտում, նախորդ տարի 65, պետական մարմինների հակամրցակցային գործողությունների մասով ունենք արձանագրված 1 դեպք, նախորդ տարի նման դեպք չի արձանագրվել, կիրառված տուգանքների մասով նախորդ տարի ունեցել ենք 64 000 000 դրամի տուգանք, այս տարի արդեն տուգանքի չափը գերազանցում է 600 000 000-ը, 600 000 000 տուգանքը ներկայացնեմ 2 հիմնական խոշոր գործի արդյունք են, մեկ գործով հանձնաժողովը բացահայտել է հակամրցակցային համաձայնություն ասֆալտապատման աշխատանքների իրականացնող ընկերությունների շրջանում, գնումների գործընթացում, 8 ընկերություն եկել է հակամրցակցային համաձայնության այս գործընթացում և արդյունքում հանձնաժողովը պատասխանատվության միջոց է կիրառել ընդհանուր 136.553.000 դրամի չափով և մյուս պատասխանատվության միջոցը, որը անցյալ շաբաթ է հանձնաժողովը կայացրել, թերևս հանձնաժողովի պատմության մեջ ամենաբարձր տուգանված ընկերությունների մասին է խոսքը, հանձնաժողովը անբարեխիշ մրցակցության համար 3 խաղային ոլորտը ներկայացնող 3 սուբյեկտների նկատմամբ կիրառել է պատասխանատվության միջոց ընդհանուր 433 000 000 դրամի չափով։ Ընդհանուր առմամբ այսքանը, եթե կան հարցեր, սիրով կպատասխանեմ։ Ես հարց ունեմ, հարցեր կան, համեցեք։ Վերջերս կառավարության նիստերից մեկի ժամանակ խոսվեց ցեմենտի Թուրքի մասին և այն մասին, որ դիֆիցիտ է եղել և որը, ոնց հասկացանք, արհեստական դիֆիցիտ է եղել,